Վանացայնեն և լիբանանահայ խմբերկային արվեստը հայդակրեն, բարև ձեզ հարգելի ունկնդիրներ: Ցեզի հետ են Մարալը և ցայնի հաղորդավար Ժորժինան: Այսօրվա հետաքրքրով պիտի շարունակենք ներկայացնել երաժշտակետ Աշոտ Պատմակրյանը: Հայդակրի ընթացքին մերթընդմերթ պիտի ունկնդրենք Պատմակրյանի հորինումներն: Հաճելի ունկնդրության մաղթանքով գանցիմ Հայդակրի գործադրության: Պատմակրյանները իրենց շրջապտույտները շարունակելով կմեկնին դարձյալ Հալեբ, Թավրիզ, Աբադան, Լոնդոն և Ամերիկա, ուր 2 տարի մնալով համերգներ կուտան Նյու Յորքի, Դեթրոյթի և Լոս Անջելեսի հայ քաղաքներու մեջ, ամեն տեղ բարձր քննադանքի արժանանալով: 1951 օգոստոսին անոնք կվերադառնան Փարիզ, ուր Աշոտ վերստին պաշտոնի կգոչվի դպրոցասերի մեջ և ճիշտ այդ օրերուն նախաձեռնված վարժարանի 75-ամյա հոպելյանի գեղարվեստական բաժինը կպատրաստե: Ան Փարիզի մեջ ժամանակ մը կթատրեցնե իր համերգային ելույթները և կկոհանա իր երաժշտագիտական բրբդումներով հայ երաժշտության բնագավառին վերաբերող: 1954-ին Քեմբրիջի արևելագետներու 20-րդ միջազգային համագումարին Պատմակրյան կներկայացնե թեզը «Ժողովրդական արվեստի դարերու գործածությունը հայ եկեղեցական երգի մեջ 12-րդ դարերուն», որ կարժանանա մեծ ուշադրության և Լոս Անջելեսի Golden State University-ն այդ առթիվ զինք կպատվե պատվակալ դոկտորի տիտղոսով: 1958-1960 տարիներուն բոլոր հայկական հոծ քաղաքներու մեջ արժանավայել կերպով և համազգային տարողությամբ կնշվի տաղանդավոր երաժշտակետ Աշոտ Պատմակրյանի երաժշտական կրթական գործունեության 40-ամյա հոպելյանը: Այս տոնակատարության ցածեն արդեն անգործընծուցած էր իր կյանքի և արվեստի անփոխարինելի ընկերուհին Ռոզը: Բեյրութի մեջ նախաձեռնությունը կհանձնվի բեյրութահայ 5 մշակութային միություններու՝ Նոր սերունդ մշակութային շարժում, Թեքեյան մշակութային միություն, Գրական շրջանակ, Վերածնունդ միություն և Հայ երիտասարդաց ընկերակցություն: Նաև կկազմվի Թիվան մը, որպեսզի հոպելենական հանդիսությունը պատշաճ կերպով կազմակերպե: Հոպելենական տոնակատարությունը տեղի կունենա 30 հունվար 1960-ին Բեյրութի Collège de la Salleի մեջ ավելի քան 1000 հանդիսականներու ներկայությամբ: Ադենապետ Արմեն Ղարիբի բացման խոսքեն ետք հոգեշնորհ Գևորգ Վարդապետ Գարբիսյան կընթերցե ամենայն հայոց վեհապար հայրապետին ոսկեդար օրհնության կոնդակը, ապա կգարդացվի Հայաստանի կոմպոզիտորներու միության շնորհավորագիրը: 3 բանախոսներ կմասնակցին հայդակրին: Առաջին բանախոսը Բեյրութի երաժշտական արվեստին մեծապես ծանոթ դոկտոր Քարեքին Բուջիքանյանն է, որ կներկայացնե Պատմակրյանի ստեղծագործական, բանասիրական, երաժշտաբանական վաստակը: Բանաստեղծ Վահե Վահյան կներկայացնե հոպելյարը որպես հայ հասարակական կյանքին նվիրված հանրային թեմք մը, որ նպաստած է հայ մշակույթին: Երրորդ բանախոսն է Սահակյան բարձրագույն վարժարանի տնօրեն Բենյամին Ժամգոչյան, որ կներկայացնե հոպելյարը որպես մշակույթի վաստակավոր դաստիարակ: Հոպելյարը ինքն ալ հուզված կերպով խոսք կառնե և կնկարագրե, թե ինչպես իր երաժշտական առաջին քայլերը կապված էին դարակրության տարիներու հիշատակներուն հետ: Oh
Հայդակրի երկրորդ մասը նվիրված էր Հոպելյարի երաժշտական գործերուն։ Քևորգ Էմմիան նվագե Բաթմակրյանի տաշնագի համար գրված հայկական Sweet Tea 3-ը։ Ժանետ Քույումջան կմեկնաբանի Իմ քարուն, Օրոր, Յամանգոլե եւ Սիրերք երգերը, Գարբիս Կարեյան Սիրդս եւ Փապակ երգերը, Հակոբ Կիրագոսյան Ցնորք եւ գրունգները եւ Սիրարփի Հակոբյան Հայրենի գարոտ եւ Թիլպար։ Միացյալ երգչախումբը 75 հոգինոց ղեկավարությամբ Արշակ Քալայջյանի կներկայացնե Հարալե եւ Տուտուլ խմբերքները, իսկ Գարբիս Կարեյանի ղեկավարությամբ Յարգյուլա եւ Յալալի։ Աբա երկու երիտասարդ ղեկավարներու առաջարկով Հոպելյարը կհրավիրվի, որ ինք ղեկավարե Հելինե եւ Հոյնար խմբերքները։ Հանդեսի վերջավորության զույգ խմբավարները գողջակուրվին Վարպետ Հոպելյարին հետ եւ Երևան երգչախումբին անունով մեդալ մը գնվիրեն Հոպելյարին, իսկ կազմակերպիչ միություններուն կողմէ ոսկի է ինքնահոսմը։ Այս շրջանին է, որ Բաթմակրյան արիթ կունենա 3 անգամ Հայաստան այցելելու։ Առաջինը Վասկեն Վեհապարի, երկրորդը Սփյուռքահայության հետ մշակութային կապի, իսկ երրորդը կոմպոզիտորներու միության հրավերով մասնակցելու Գոմիդասի 100-ամյակին։ Ան ժամանակ մը Թեհրանի մեջ կորձել է ետք 1963-ին կհաստատվի Բեյրութ, ուր հրավերը ստացած էր Բեյրութի հայագիտական ամբիոնները, որպես երաժշտագիտության եւ հայ մշակույթի դասախոս։ Ան 1963-ին 1968-ին Հայգազյան կոլեջի այժմ համալսարան հայագիտական ամբիոնի մեջ կտեսավանդե հայ մտքի պատմություն, հայ երաժշտության պատմություն եւ երաժշտական մանկավարժություն։ Նույն շրջանի Լիբանանահայ մշակութային միության նախաձեռնությամբ անգագազմե որակյալ երգչախումբ եւ գուտահամերգներ 1963-ին, 1964-ին, 1967-ին եւ 1970-ին։ Լիբանանահայ մշակութային միությունը 21 մարտ 1964-ին կգազմագերբե երաժշտական բացարիք փառատոնը, որ դեղի կունենա Թեատր դու Լիբանի մեջ, Կազինո դու Լիբան։ Այս երկեցիկ սիմֆոնիկ համերգին կմասնակցին 100 երգիչներ եւ նվագողներ։ Լիբանանահայ մշակութային միության 70 հոգինոց Կոմիդաս երգչախումբը ղեկավարությամբ Աշոտ Բաթմակրյանի։ 3 բաժինները պարգացած Հայդակրին առաջին մասը կսկսի Պերգոլեզիի Նինայով եւ Վագների հարսանեկան քայլերքով։ Ապա կշարունակվի Սյունիի եղերերքով, Միրզոյանի Սարի աղջիկով եւ Գոմիդասի Լորիկ երգով։ Զորս կմեներկե Կաթրջան երգչախումբին ընկերակցությամբ։ Հայդակրի առաջին մասը գավարդի Բեթհովենի Քոր Ֆանտեզիով, որուն տաշնագի մենանվակը կգադարե Զվարթ Բուջիկանյան։ Հայդակրի երկրորդ մասով մենեկներու շարք մը կներկայացվի Լիբանանահայ դաղանտաշատ 4 երգիչ երգչուհիներու կողմէ, տաշնագի ընկերակցությամբ Զվարթ Բուջիկանյանի։ Այսպես սոպրանո Սիրվարդ Սողիգյան գերկե Մոցարտի Լենոս դե Ֆիգարո օպերային երգը։ Մեծո Սոսի Մինասյան Սյունիի Ինձ մի խնդրիր, բարիտոն Գարո Չադրյան Բաթմակրյանի Հայրենի գարոտ եւ լիրիկ սոպրանո Ժանետ Քույումջան Գունոյի Էրդե Բիժուն։ Հայդակրի երրորդ բաժնով Բաթմակրյան կներկայացնե իր գործերը, նախ իր հորինած 5 մասերը պարգացած օրատորիոն, ապա հաջորդաբար Յալալի, Դուդուլ, Սայատնովա եւ Նինամի հարսանիքը, որուն վերջին մասը կգրկնվի ժողովրդին փուն ծափարություններուն ընթարաչելով։ Այժմ պիտի ունգընտրենք Բաթմակրյանի հորինումներեն Հայրենի գարոտ երգը մեկնաբանությամբ Լիբանանահայ տենոր Ջոնի Գոկչյանի։ Իմ աշխարհին կարունա գուզեմ Զվարթ ու վսեմ Կեդակա փարփուր հավքերը կայտար ծաղիկը պայծառ
մեր սիրուն ծորի սեփյուրն է քնքուշ արևանուշ ախիմ աշխարհին քարնանեմ գարատ անուշ անուշ ու հոտո Արարատ օրաթերթի թղթագիծը այս համերգի մասին գկրե։ Խանդավառությունը հասավ իր կակատնագետին Բեթհովենի կոր ֆանտեզիով, ուր թեմեներկիչներու վեցյագը Դիգին Սողիգյան սոպրանո, Օրիորդ Մինասյան մեծո, Բարսումյան ալտո, Բարկև Ապարտյան տենոր, Գարոչ Ադրյան բարիտոն, Գագոսյան բաս եւ թե նվագախումբին հաջող ընկերակցությունը եկան փաստելու, որ օդար երաժշտությունը որևէ գաղտնիք չունի այս կատարողներուն եւ հասարակությունն ալ սկսած է հաջիկ առնել դասական երաժշտութենեն։ Չեմ շնորհակալության եւ քաջալերանքի արժանի են մեր երկսեր երդասարտները, որ բոլորված իրենց վարպետին շուրջ գարջ ադեմվան մեջ պատրաստեցին սույն համերգը, որ բադիվ գպերը ոչ միայն իրենց, այլև մեր փովանտակ քաղաքին։ Լիբանանահայ մշակութային միությունը 5 ապրիլ 1970-ին Թեատր դու Լիբանի մեջ կգազմագերբե երկեցիկ համերգ Լիբանանահայ երգչախումբի գդարմամբ, ղեկավարությամբ Աշոտ Պատմակրյանի եւ ընկերակցությամբ նվագախումբի։ Համերգը գսկսի Մենդելսոն, Մադրիգալ, Մոցարտ հայրենի գարոտ, Ֆրանկ Ave Maria, երգչախումբ նվագախումբ մեներկչուհի Մարի Պելտեկյան, Հարությունյան հայրենիքիս հետ մեներկիչներ Գարաբետ Չադրյան, Շուշան Քեշիշյան, Բելլինի Կաստադիվա, Նորմա օպերայեն մեներկչուհի Արփինե Պեհլիվանյան, Վեբեր որսորդներ Ֆրայշուց օպերայեն, Վեբեր Մահաբարդը երգչախումբ նվագախումբ։ Հայդակիրը գշարունակվի Բաթմակրյան հայկական օրաթորիո, հատվածներ առանց ընդմիջումի մեներկիչներ Սիրվարդ Սողիգյան, Մարի Պելտեկյան, Գարոչ Ադրյան, Սարգիս Կունդակչյան, Վահե Էլմայան, Հենդել, Ռեսիտատիվ եւ Արիա, Ջոշուա Կանտատեն, Չոհաջյան, Արշագի Արյան, Գարոչ Ադրյան, Բաթմակրյան Սայատնովա, երգչախումբ նվագախումբ, Դիկրանյան, Անուշի Արյան, Այվազյան, Երևան, Արփինե Պեհլիվանյան, Բաթմակրյան, Հարալե եւ համերգի ավարտին Հովանեսյանի Էրեփունին երգչախումբ նվագախումբ։ Տաշնագի եւ երկհոնի ընկերակցությունը կգադարե Զվարթ Բուջիքանյան։ Այս համերգի մասին այգ օրաթերթի թղթագիծը գկրե։ Լիբանանահայ մշակութային միության չանկերով գազմագերբված այս երդասարտ երգչախումբը գուկա բավարարություն մտալ երաժշտասերներու փախցանքին։ Իր անդամները գրեթե անխդիր հետևած են ասկային երաժշտանոցի դասընթացներուն։ Անոնք իհայտբերին նոթերու եւ ջբոդի հետևելու արդագաղ նրբություն, երաժշտական նախատասություններու կանոնավոր արոկանություն, ելևեջներու հարմարում եւ հասկացողությունը երկված կդորին։ Մայստրոն մի անգամ ընդմիշտ գիտավ թափանցել յուրաքանչյուր ղեկավարած գդորին հոգին եւ ոճին մեջ։ Երկչախումբը փոխագերբված էր լոգ 1 նվագարանիմը, որը կնվագեր իր մատներուն հեզասահ հբումներով։ Մենագադարները մասնավոր փայլմը ավելցուցին այս գեղեցիկ համերգին։ Դիգին Զվարթ Բուջիքանյան ընկերացավ մերթընդմերթ երկեհոնի եւ տաշնագի վրա, հայդակրին փովանտակ տևողության։ Անիգա իհայտ բերավ երաժշտական խոր հասկացողություն։
Բաթմակրյան ունի բազմաթիվ գործեր, որոնք 1937-ին ի վեր հրադարակված են եւ մաս մնալ սպառած են։ Սպառած գործերն են Երաժշտարան 1937, նույն տասակիրքը բարձկերենով դված Թեհրանի մեջ 1963, Կանցարան հայ երկերու, հայ երկեր 1941, հայ երկեր երկրորդ հադոր դված Նյու Յորք, Փունչ հայաստանյան երկերի 1945, Ռոմանսներ մեներկներու ժողովածու տաշնագի ընկերակցությամբ 1964 Երևան։ Ան ունի նվագարանային գդորներ, ինչպես Suite pour piano 1969 Փարիզ, նաև 20 մեներկ, 20 խմբերք, հայկական օրատորիում, շարք հոգևոր երգերու, շարք մանկական երգերու եւ շարք մանկական օպերետներու։ Բաթմակրյան 1973-ին անձնական միջոցներով գհրադարագե հայ երկը թարերի միջից հադորը, որ չեմ ընդունելություն կգտնե, մրցանակի գարժանանա եւ շուտով գսպարի։ 1977-ին խորեն վեհապարի գարկատությամբ քիրքը գհրադարագվի երկրորդ տբակլությամբ։ Իսկ 1978-ին նույնպես Բեյրութի մեջ գհրադարագե Իմ հուշերից հադորը։ Իր այս քիրքին վերջին դողերով անգսե։ Գյանքիս այս մայրամուդին միակ ցանկությունս է հրադարակված դեսնել մանավանդ իմ երաժշտական անդիպ գործերը։ Իրաբես 1980-ին Բեյրութի համասկային ընկերակցության Լիբանանի շրջանային վարչության երաժշտական խորհրդի նախաձեռնությամբ հրադարակվեցավ Աշոտ Բաթմակրյանի հադնդիր երգերու գեղեցիկ բրագը, որ գբարոնագե 11 երգեր, որոնց մե 3-ը երկչախումբ տաշնագի համար գրված՝ Տուտուլ, Յալալի, Յարքյուլա, եւ մնացածը մեներկ տաշնագի համար գրված՝ հայրենի երգ, Իմ կարուն, Ցնորք, Օրոր, Փափակ, Սիրերք, Սիրդս, Թիլփար։ Բաթմակրյան ունի մանկական փոքրիկ օպերաներ Թումանյանի Շունն ու Գադուն եւ Դերն ու Ձարան երգերու հիման վրա գրված։ Ասոնք ներկայացված են Բեյրութի եւ Փարիզի մեջ հայ մանուկներու կատարմամբ։ Աշոտ Բաթմակրյան Լիբանանահայ մնայուն խմբավարներուն գարքին կարելի չես ասել։ Ան այցելու խմբավարներն է, որ եկած եւ խմբերք սիմֆոնիկ համերգներ դված է հնչագյան շրջանակներու մեջ։ Սակայն կարելի չէ ուրանալ անորթերը, անոր տասախոսությունները, համերգները, քիրքեր եւ հորինումները մեծապես նվաստած են Բեյրութի հայ քաղուտի զարգացման երաժշտական դեսագետե։ Ան իր կյանքի վերջին տարիները ապրեցավ Բեյրութի մեջ եւ այս աշխարհեն մեկնեցավ 1981-ին։ Հարկելիներ այսպիսով վեշ կգտնե մեր այսօրվան Լիբանանահայ խմբերքային արվեստի հայդակիրը, որ գրնակ դարձյալ ունգընտրել այցելելով Վանացայնի գայքեչի արխիվներու բաժինը, ինչպես նաև Վանացայնի թիմադեդրի էջը։ Դարձյալ ցերեդ գլանք հարաճիգա 5 շաբթի երեկոյան ժամը 5-ին։ Ցտեսություն։